10 հարկադիր կատարողի մեղադրանքի առաջադրվել 3-ը կալանավորվել են ազգային անվտանգության ծառայություն։ ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի նախաքննությամբ ձեռք բերված փաստական տվյալներով հաստատվել է, որ ՀՀ արդարադատության նախարարության հարկադիր կատարումն ապահովող ծառայության լորու մարզային բաժնի հարկադիր կատարողներն իրենց մոտ գտնվող կատարողական վարույթների շրջանակներում մի շարք քաղաքացիների բանկային հաշիվների վրա դրված արգելքները վերացնելու, կատարողական վարույթների շրջանակներում հաշվարկվող կատարողական ծախսերը չգանձելու կամ դրանց չափը նվազեցնելու և այդ կերպ իրենց լիազորությունների շրջանակներում նրանց օգտին գործողություններ կատարելու համար 2020-21 թվականների ընթացքում 1 տասնյակից ավել պարտապաններից պահանջել և որպես կաշարք ստացել են տարբեր չափերի գումարներ, տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունից։ Վերոգրյալից բացի քրեական գործի նախաքննությամբ ձեռք բերված ապացույցների բավարար համակցությամբ պարզվել է, որ հարկադիր կատարողներից մեկը տեղյակ լինելով երկու քաղաքացիների կողմից մի շարք բանկերում և վարկային կազմակերպություններում ունեցած 6 միլիոն ՀՀ դրամ և 3 միլիոն 900 հազար ՀՀ դրամ վարկային պարտավորվածությունների մասին հիշալ քաղաքացիներին համոզելու եղանակով դրդել է կեղծ սնանկության, մասնավորապես նրանց կողմից սնանկության հատկանիշների բացակայության պայմաններում պարտատերերին մոլորեցնելու և կուտակված պարտքեր չվճարելու նպատակով վերջիններին հորդորել է սեփական սնանկության ճանաչման մասին հայցադիմում ներկայացնել դատարան, ինչպես նաև սեփական սնանկությունը ճանաչելու պահանջը բավարարելու նպատակով կազմել և քաղաքացիական գործով դատարան ներկայացնել բովանդակությամբ անհայտ կեղծ տեղեկություններ, պարունակող ապացույցներ, փաստաթղթեր, որոնց օգտագործմամբ հնարավոր է եղել արհեստականորեն ավելացնել պարտատերերի քանակը, պայմանագրային պարտավորվածությունների չափերը, կեղծ հիմքեր ստեղծել նրանց մոտ անվճարունակության հատկանիշների առկայության և օրենքով սահմանված կարգով սնանկ ճանաչելու համար։ Ընդ որում հարկադիր կատարողը վերահիշատակված ակնհայտ ապօրինի գործողությունների, ինչպես նաև ծառայության գծով հովանավորչության համար քաղաքացիներից մեկից 2021 թվական մարտ և ապրիլ ամիսներին պահանջել է արձեռն ստացել ընդհանուր խոշոր չափերի 500 000 ՀՀ դրամ գումար կաշառք, իսկ մյուսից 350 000 ՀՀ դրամ գումար կաշառք։ Վերոգրյալ գործողությունների արդյունքում քաղաքացիական գործով մասնակից անձի կողմից դատարան է ներկայացվել բովանդակությամբ ակնհայտ, կեղծ տեղեկություններ պարունակող ապացույցներ, բավարարվել է քաղաքացու սեփական սնանկությունը ճանաչելու պահանջը, իսկ տերերին պատճառել է խոշոր չափերի նվազագույն աշխատավարձի հազարապատիկը գերազանցող գումարի չափով վնաս։ Քրեական գործի քննության ընթացքում ի թիվս ձեռնարկված մեծածավալ քնչական գործողությունների կատարվել են 1 տասնյակից ավելի խուզարկություններ, արգրավել են խնդրու առարկա կատարողական վարույթները, որոնց արդյունքում ձեռք են բերվել մեղսագրվող արարքներում հարկադիր կատարողների ներգրավվածությունը վկայող ակնհայտ տվյալներ։ Գործով ձեռք բերված ապացույցների բավարար համակցության պայմաններում մեղադրանք առաջադրվել ընդհանուր 10 անձի հարկադիր կատարողներից 3-ի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդություններ են հարուցվել դատարան, որտեղ բավարարվել են։ Քննության ներկա փուլի համատեքստում ազգային անվտանգության մարմինները շարունակում են ձեռնարկել ակտիվ քրեադատավարական և օպերատիվ հետախուզական միջոցառումներ կոռուպցիոն հանցապատկերի բոլոր հնարավոր դրվագները հայտնաբերելու, դրանցում ներգրաված անձանց ամբողջական շրջանակը պարզելու, ինչպես նաև հարկադիր կատարողների կողմից համակարգային կոռուպցիոն չարաշահումների կատարման հնարավոր դրսևորումները կանխելու և խափանելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով, նշված է հաղորդագրության մեջ։ Դավիդ Տոնոյանի տեսակցությունների և հեռախոսազանգերի վրա արգելանք է դրվել։ Դավիդ Տոնոյանի տեսակցությունների և հեռախոսազանգերի վրա արգելանք է դրվել, սահմանափակումները տարածվում են նաև Տոնոյանի մերձավոր ազգականների վրա, սակայն սահմանափակումները վերացնելու պահանջ պաշտպանության կողմը դեռ չի բարձրացրել։ Այս մասին Փաստինֆոին հայտնեց Տոնոյանի փաստաբան Սերգեյ Հովանիսյանը։ Պարոն Տոնոյանը չի ցանկանում, որպեսզի չմեկնաբանեն, որ ինքը որևէ կերպ փորձում է խոչընդոտել կամ ինչ-որ մեկի միջոցով կարող է խոչընդոտել, մեզ հորդորել է, որ նշված որոշումը չբողոքարկվի մեր կողմից, նշեց Հովանիսյանը, հավելելով, որ պաշտպանության կողմն ամեն ինչ անում է օբյեկտիվ քննության համար, ինչից սակայն խուսափում է օբյեկտիվ քննություն ապահովող կողմը Դավիթ Տոնոյանի մասնակցությամբ որևէ քնչական գործողություն այս ընթացքում չի կատարվել, Տոնոյանը հրաժարվել է ցուցմունք տալուց։ Հիշեցնենք, որ ՀՀՊՆ նախին նախարար Դավիթ Տոնոյանը և զենքի մատակարարմամբ զբաղվող գործարար Դավիթ Գալստյանը պատրոն դավոն ձերբակալվել են ԱԱԾ-ում քննվող քրեական գործի շրջանակներում և կալանավորման միջնորդություն ներկայացրել դատարան, որոնք բավարարվել են ըստ ԱԱԾ տարածած հաղորդագրության Դավիթ Տոնոյանը և Դավիթ Գալստյանը որպես մեղադրյալ են ներգրավել 2,277,323,840 ՀՀ դրամ գումար հափշտակելու և կեղծիքներ հանրորեն վտանգավոր արարքներ կատարելու համար։ Քրեական գործի շրջանակներում ձերբակալվել, ապակալանավորվել են նաև ՀՀԶՈՒ ԳՇ պետ Ստեփան Գալստյանը։ Նա մեղադրվում է նյութական ծանր հետևանքներ առաջացնող պաշտոնյական դիրքի չարաշահման և պաշտոնյական կեղծիք կատարելու մեջ։ Դաժան դեպք հայտնի երգիչը կնոջը սպանել է կասկածելով նրան դավաճանության մեջ։ Ո՞վ է նա։ Դաժան և սահմռկեցուցիչ դեպք հայտնի երգիչը կնոջը սպանել է կասկածելով նրան դավաճանության մեջ։
ինչը պարզվել հետո կցնցի բոլորիդ։ Ըստ աղբյուրի ամուսինը հարբած վիճակում տուն գալով սկսել է քաշքշել և մեղադրել կնոջը իրեն դավաճանելու մեջ, ապա դադարեցնելով քաշքշուկը վերցրել է դանակն և մի քանի հարվածներով սպանել նրան։ Պատճառը եղել է այն, որ ամուսինը կասկածել է կնոջը նախքան ամուսնությունն ունեցած ընկերոջ հետ կապի համար։ Ինչպես հետագայում ցույց են տվել, դատական փորձաքննությունները կինը ոչ մեկի հետ կապ չի ունեցել։ Այդուհանդերձ դատարանն ուսումնասիրելով ապացույցները որոշել է մեղավոր ճանաչել Գրիգոր Գրիգորյանին և դատապարտել նրան ազատազրկման։ Տեսեք, այս երբ որ դրեցիք շրջանառության մեջ այս նախագիծը, ինձ հավատացեք, հանդիպող յուրաքանչյուր երրորդ մարդուց մեկը խնդրել է, պահանջել է, որ ազգային ժողովում բարձրացնեմ մի հարց, ում մտքով է անցել, որ տոնը կարելի է խլել մարդուց։ Վերջին աշվով դուք նշեցիք, որ այս ամենի չարվում է, որ մեր ժողովուրդը աշխատի, ճիշտ է, բայց դուք նկատել եք, որ մեր ժողովուրդը չափից ավելի է աշխատում, իհարկե չեմ ասում համապատասխան վճարը կամ եկամուտը ստացվում է, բայց մեր ժողովուրդը աշխատում է կիրակի օրերին շինհրապարակներում, մեր ժողովուրդը աշխատում է տոնական օրերին խանութներում, հանրախանութներում, մոլերում, մեր ժողովուրդը հանգիստ որպես այդպիսին չունի։ Այս, եթե համեմատենք եվրոպական երկրների հետ, այնտեղ տարին երկու անգամ, ավարտում եմ, տարին երկու անգամ արձակուրդ են գնում, զբաղվում են իրենց հանգստով, առողջությամբ, մեր մոտ այս 31-ից 7-ը առիթ էր գոնե մի մասին ընտանիքով ավակվելու, հանգստանալու, իրար տեսնելու, տոնը նշելու և վերջին աշվով, ճիշտ է արդյոք այն պնդումը, որ այս ամենի հիմնական նպատակը հունվարի 7-ը աշխատանքային օր հրճակելու մոտիվ գտնելն էր, թե ինչ պետք է անեք, որ հունվարի 7-ն էլ խլեք, որովհետև մնացած բոլոր 4 տաղավար տոներին հաջորդած մեռելոցները խլեցիք, մնացել էր հունվարի 7-ը, դա էլ խլեցիք։ Շնորհակալություն հարցի համար, հարցի պատասխանը կարճա իմ մտքով անցել և իմ գործընկերների, բայց պարզվում է նաև ձեր գործընկերների մտքով դա վաղուց անցել, Արամ Վարդևանյանը նշեց, որ այդ նախագիծը դեռևս Կարեն Կարապետյանի կառավարությունն է փորձել անցկացնել, ինչ-որ պատճառներով չի ստացվել։ Կարևոր չի, կարևոր որ ձեր մտքով էլ է անցել, պարոն Վարդևանյան, այսինքն այնպես չի, որ այստեղ մենք միակն ենք, հակառակը նաև ձեր գործընկերներն են կարծում, որ սա ճիշտ նախագիծ է։ Այդ առումով նաև կարող եմ ասել, որ էլի կրկնեմ, որ բիզնես հանրությունը ընդհանուր առմամբ լայն